Բարի երեկո Արցախի հանրայինի հավատարիմ հեռուստադիտողներ։ Աշխատակային շաբաթվա սկիզբը մեր եթերում նշանավորվում է նաև տեսանկյունի բաժնում տարբեր թեմատիկ քննարկումների մեկնարկով։ Մեր օրերում յուրաքանչյուր չափահաս մարդ գոնե մեկ անգամ առնչվում է բանկերի հետ, գերազանցապես այստեղ տրամադրվող տարբեր տեսակի վարկեր ձեռք բերելու նպատակով։ Եվ առաջին հայացքից կարող է թվալ, թե նմանատիպ գործարքներ կնքելու համար բոլորն էլ բավարար ֆինանսական գիտելիքներ ունեն։ Սակայն իրականում այն պահից սկսած, երբ անձն առաջին անգամ վարկ ստանալու ակնկալիքով դիմում է բանկ կամ այլ վարկատու կազմակերպություն, բախվում է բազմաթիվ անհասկանալի հարցերի, տարակարծությունների ու շատ հեշտ շփոթության մեջ կարող է ընկնել։ Ինչպիսին է մեր քաղաքացիների ֆինանսական գրագիտության աստիճանը, ինչ է վարկն ու վարկային պատմությունը, արդյոք վարկ ստանալը իրոք նույնչափ հեշտ ու ձեռնտու է, ինչպես ներկայացվում է բազմաթիվ գովազդներում։ Այս հարցերի շուրջ եւ ոչ միայն այսօր կփորձենք պարզել մեր հյուրերի օգնությամբ։ Այսօր մեր հրավերը ընդունել են Ղուկաս Corporation փակ բաժնի տիրական ընկերության տնօրեն Արայիկ Ղուկասյանը, փաստաբան Նարինե Գրիգորյանը, Արցախ բանկ փակ բաժնի տիրական ընկերության ծրագրերի ֆինանսավորման եւ ապահովման բաժնի պետ Վահան Գարակյանը եւ Արտչին բանկ փակ բաժնի տիրական ընկերության Ստեփանակերտի մասնաճյուղի ֆինանսական խորհրդատու Լուսինե Սանթերյանը։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը եւ թեմայի առնչությամբ կցանկանայի դերևս առաջին հարցը ուղղել հենց բանկերի ներկայացուցիչներին։ Դուք երևի թե ամեն օր առնչվում եք նման պայմանագրերի կնքման հետ, այ ինչպիսի տպավորություն եք, ինչպիսին է մեր քաղաքացիների ֆինանսական գրագիտության աստիճանը։ Երևի թե այո, նո ֆինանսական գրագիտության մակարդակը մեր հանրապետությունը քիչ ցածր է, դա ընդհանուր խնդիր է, ասենք հաճախորդները պայմանները մինչև վերջ չեն ընթերցում են այն ժամանակ, երբ առաջանում է խնդիր, այսինքն վարկատարման խնդրահարույց։ Նո բանկի վարկային մասնագետը հաճախորդի հետ հաղորդակցման միջոցով ինքը հաճախորդին ծանոթացնում է վարկային պայմանների հետ, հետագա վարկի հետ կապված վճարումների չկատարման դեպքում հետևանքների հետ, նո մաքսիմալ փորձելով մեղմել, այսինքն այդ իրավագիտակցության աստիճանը փորձել հասանելի դարձնել հաճախորդներին։ Նո դա կատարվում է նաև գրքույկների տպագրման միջոցով, որոնք ներառվում են վարկային պայմանների վերաբերյալ անհրաժեշտ տեղեկատվություն, նո կարող են հաճախորդները նաև օգտվել համապատասխան ինտերնետային կայքից, որտեղ հրապարակվում են վարկային պայմանների վերաբերյալ գրեթե բոլոր տեղեկությունները։ Եվ այ ինչ կասի Արցախի բանկի ներկայացուցիչը, դուք երևս երևի թե առնչվում եք շատ հաճախ այդ խնդրին։ Նշեմ, որ ես մոտավոր երևի արդեն 10 տարի ինչ աշխատում եմ բանկում, եթե համեմատության մեջ նայելու լինենք 10 տարի առաջ ու հիմա, իհարկե դրական տեղաշարժ կա, հենց նույն ֆինանսական գրագիտության տեսանկյունից եթե նայենք, ճիշտ է, համամիտ եմ իմ գոլեգայի հետ, դեռ չկա այն մակարդակը, այն ցանկալի մակարդակը, որին պիտի հասնենք, սակայն ամեն դեպքում դրական տեղաշարժը կա։ Ճիշտ է, բանկի աշխատողը դա առաջիններին ֆինանսական կուլտուրա է, եթե գործարքը կնքվում է, պիտի ամեն ժամ գործադրի, որպեսզի դիմացին անկախ իր կրթության մակարդակից, մասնագիտությունից, սոցիալական կարգավիճակից, ցանկացած քաղաքացի կարող է լինել որպես վարկառու, հնարավորինս հանրամաչելի լեզվով դիմացինի համար հասկանալի, առանց մաքսիմալ քիչ օգտագործելով մասնագիտական տերմիններ, գործարքի էական պայմանները թեկուզ եւ համեմատաբար համեմա հասկանալի ձևով դիմացինին հասկանալի դարձնի։ Դա յուրաքանչյուր բանկային աշխատակցի, եթե չասեմ պարտականություն, թեկուզ սուտ խղճի տեսանկյունից ճիշտ չի գործարք ընկել, հասկանալով, որ դիմացինը տեղյակ չի տվյալ գործարքի հիմնական պայմաններին, էական պայմաններին, որոնց ընդ թենց առնչվելու է վարկի սպասարկման ընթացքում։ Եվ այդ ասեցիք բարելավել է ինչ-որ չափով, սանշակումներ սկսել են կարդալ թե պայմանագրերը, թե պրակտիկայում ինք սպասարկում եմ հաճախորդներին, ես ներքին բավարարվածություն եմ զգում, երբ դիմացինս հաճախորդը հարցնում է, իսկ փաստացի տոկոսադրույքի մասին է հարցնում, վաղաժամկետ մարումների հնարավորություն ունի թե չունի, դա իհարկե խոսում է այն մասին, որ դիմացինը ֆինանսապես գրագետ է ու հասկանում է տվյալ գործարքի երկյունը, ինչ պատրաստում է գործարքը կնքել։ Իսկ ես կցանկանայի նաև հարց ուղղել Ղուկաս Corporation-ի տնօրենին, դուք որպես հաճախորդ երևի թե շատ եք առնչվում բանկերի հետ, այ ինչպիսին է ձեր տպավորությունը այ ֆինանսական գրագիտության մասին մեր երկրում, մեր քաղաքացիների մոտ։ Քաղաքացիների մոտ ճիշտ ասած ֆինանսական գրագիտության աշխատանը ճանաչաբար սկսում է զարգանալ, բայց
Վերենք չմոռանանք, որ բանկը տրամադրելով իր ցանկացած ֆինանսական պրոդուկտ, ինքը ներկայացնում է այն տեսանկյունից, որը որ պիտի հասկանա յուրաքանչյուր հաճախորդ և ինքը ինքնուրույն որոշում կայացնի այս կամ այն պրոդուկտերը ձեռնտու է, թե չէ։ Հաճախորդներին ես կարաչարկեի, որպեսզի իրանք ավելի ֆինանսական ստույգ և կայուն տվյալներից օգտվեն, որպեսզի իրանք կարողանան հասկանան, թե ո՞ր բանկի առաջարկն է։ Ընդհանրապես լրիվ բանկային առաջարկներն էլ ձեռնտու է, եթե արդեն հաճախորդը ունի կարիք վարկ ստանալու առումով։ Սակայն վարկ ստանալու առումով իրանք ժամանակ ունեն վարկի գործնեության զբաղվել, սակայն ժամանակ չունեն ծանոթանալ մանրամասնորեն վարկային պայմանագրերի կամ վարկային պայմանների հետ։ Այդ իսկ առումով լինում է երբեմն, որ հաճախորդները դիմում են, այսինքն ֆինանսական կառույցներին, որպեսզի ստանան քիչ թե շատ տեղեկատվություն, իսկ արդեն ինֆորմացիան ստանալուց հետո իրենք կարողանում են ճիշտ որոշում կայացնել։ Այդ ժամանակ արդեն, որ հաճախորդը գալիս է բանկ, արդեն ինքը ցուցաբերում է ֆինանսական, այսպես կոչված, կուլտուրան և հասկանում է, ինչի մասին է խոսքը գնում, և ամենից գլխավորը պարտավորությունների մասին, որ վարկը դա միակողմանի համաձայնագիր չէ, դա երկկողմանի է։ Եթե բանկը աջակցում է հաճախորդին և տրամադրում է իրեն ֆինանսական ռեսուրս, ապա նաև հաճախորդը պարտավոր է նույնպես ունենա ֆինանսական կուլտուրա և ժամանակին կատարի մարումները, որպեսզի հենց այս կամ այն հաճախորդների պատճառով արդեն բանկը չփոխի իր վարկային քաղաքականությունը, որովհետև եթե մենք հիշենք 10 տարի առաջ և հիմա, պայմանները ինքը ավելի է մեղմանում, սակայն կան որոշ հանգամանքներ, որ որոշ անբարի խիղճ հարկատունների կամ անբարի խիղճ վարկարունների պատճառով բանկը ստիպված է լինում փոխել իր քաղաքականությունը։ Այո։ Եվ ես կցանկանայի նաև այսպիսի հարց տալ, արդյոք այդ գրագիտության աստիճանը զարգանում է հենց գովազդների շնորհիվ, կամ թե մարդիկ ինչ-որ իրավիճակներում են հայտնվում և արդեն փորձից ելնելով, միգուցե վատ փորձից ելնելով, սկսում են ավելի ուշադիր լինել իրենց հետ կնքվող պայմանագրերի, այդ պայմանների ուսումնասիրության հարցում։ Ճիշտ ասած, եթե արդեն մեկը եւ մյուսը, եթե հաճախորդը արդեն սկսի հասկանալ, որ իր ունի ֆինանսական խնդիրն է, հազիվ թե գովազդը իրան օգնի, որովհետեւ այսպես մի հատ ասած ված կա, եթե արդեն խնդիրը ցակել է եւ դու օգտագործես այն գործիքները, որ բերել է այդ խնդրին, ապա լուծումը նույն գործիքներով չի ստացվի։ Եվ ցավոք սրտի, որ հաճախորդները հանդիպելով այդ խոչընդոտների, այսինքն խոչընդոտների հենց հաճախորդների պատճառով, չկատարելով վարկային պարտավորությունները, ապա բանկերը ստիպված են լինում դիմել համապատասխան կառույցներին, որը հաճախորդների համար շատ ոչ ցանկալի երևույթ է։ Սակայն ստորագրելով բանկային պայմանագիրը, ցանկացած հաճախորդ պիտի իմանա, որ ինքը պարտավորություն է կրում, ոչ թե միայն այն եկամուտների մասով, ինչը ինքը ներկայացնում է բանկին, նաև կան որոշ հանգամանքներ, որ հաճախորդները չիմանալով նաև այդ ոչ դրական գործընթացի մեջ նաև ներգրավում են մերձավոր բարեկամներին, ընկերներին, և այդ պատճառով արդեն բանկը պարտավոր չէ ամենից այն տարբերակով բացատրել, թե ինչ կարող է լինել։ Արդեն այդ տարբերակում հաճախորդը ինքը պիտի հասկանա, որ կա պարտավորություն, և որ պարտավորությունը պիտի ժամանակին մարվի։ Այդ ձեր կարծիքը ո՞րն է բանկի աշխատակիցների, և այդ ո՞րն է պատճառը, որ ֆինանսական գրագիտությունը ավելանում է, և կարծես մարդիկ ավելի ուշադիր են դառնում կնքվող պայմանագրերի հետ այդ գիտելի ուսումնասիրման։ Վարկային քաղաքականության հետ կապված պետք է նշեմ, որ հիմնականում կոնկրետ Արցախ բանկում ֆինանսավորում իրականացնելիս առաջերթին ֆինանսավորում իրականացում է հիմք ընդունելով հավանական հաճախորդի վճարոնակության գնահատման արդյունքները, որը կատարում է համապատասխան ուսումնասիրություն և վերլուծությունների արդյունքներով, քան ասենք գրավով ապահովված է, ապահովություն ունի, թե չէ։ Այսինքն առաջի հերթին առաջնային դիտարկվում է վճարովճարոնակությունը, որի շնորհիվ հաճախորդը մի քիչ ապահովագրվում է հետագայում խնդրահարույց դառնալու հետ կապված։
Ես ցանկանում եմ իրավաբանին հարց ուղղել։ Դուք ձեր պրակտիկայում երբևէ առնչվել եք նման դեպքերի, երբ ձեր հաճախորդները ինչ-որ խնդիրներ ունենում են բանկերում կնքված պայմանագրերից հետո, վարկ վերցնելուց հետո, օրինակ, եւ ինչպիսի կետերի շուրջ է հիմնականում այդ առաձայնություններ լինում։ Այո, ես առնչված եմ նման խնդիրների հետ, ինձ դիմել են քաղաքացիներ նման հարցերով։ Հիմնականում դիմում են, երբ արդեն խոսքը վերաբերում է գրավի առարկայի իրացմանը, գրավի առարկայի իրացմանը, ու երբ արդեն դատական պրոցեսը գնում կամ արդեն կատարական թերթը վերծրած, դատական ակտը ներկայացվում է կատարածման դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն։ Իհարկե, սա պրոցեսի բարդացված էտապն է, որտեղ առաջանում են ավելի շատ պարտավորություններ, որը իհարկե հաճախորդին, վարկառուին պետք չեն լրացուցիչ պարտավորությունները։ Ու արդեն նրանք դիմում են, թե ինչպես կարելի է փրկել, այսպես ասած, իրենց գույքը։ Իհարկե, դա այնպիսի գույք է, հիմնականում հիպոթեքային վարկավորման դեպքում անշարժ գույք է, բնակարան, ասենք առևտրային սրահ, խանութ, որոնք մարդիկ ձեռք են բերում տարիների ընթացքում քրտնաջան աշխատանքի շնորհիվ ու շատ դժվարությամբ են ուզում, հա, զրկվել իրենց գույքից։ Այս ժամանակ արդեն հնարավորինս փորձում ես անձին իրավաբանական օգնություն ցուցաբերել, բայց ավելի ճիշտ կներ, որպեսզի այս խնդիրը չցակեր ի սկզբանե։ Այսինքն մարդիկ դիմեին իրավաբանի օգնությանը հենց սկզբից, այսինքն պայմանագիրը, վարկային պայմանագիրը ներկայացնեին, ծանոթային դրա վարկային պայմաններին, հնարավոր ռիսկերին, հետագա գործընթացին, այսինքն եթե նրանք գրավի առարկա դնում են անշարժ գույք, դրա հետևանքով ինչ կարող է տեղի ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է ֆինանսական գրագիտությանը, իհարկե դա չի կարող հավասար լինել բոլոր քաղաքացիների մոտ։ Որոշները ֆինանսական կրթություն ունեն, որոշները իրավաբանական կրթություն ունեն, իսկ մյուսները ընդհանրապես այլ բնագավառի մասնագետներ են։ Իհարկե, ամեն մարդ պարտավոր չէ այնքան խելացի լինել, որ գլուխ խաներ պայմանագրերից, բայց ամեն դեպքում։ Բայց ինչպես նշվեց տաղավարում, դա երկկողմանի պայմանագիր է, վարկային պայմանագիրը, այսինքն հաճախորդը ստորագրելով համաձայնվում է բոլոր պայմաններին։ Դրա համար ՎԿ-ը կոչել հետագայում, որ ես այս կամ այն վարկային պայմանին ծանոթ չէի, կամ ես չգիտեի, որ բարձր տոկոսադրույք է, դա արդեն իրավաբանական ուժ չունի։ Դրա համար պետք է ավելի շատ իրազեկված լինել վարկային պայմաններին ու հետագա հնարավոր ռիսկերին։ Եվ այ արտաբանկի ներկայացուցիչ նշեց, որ այսօր արտաբանկում կոնկրետ որպես վարկի հետագա վարկերի տրամադրման որպես հիմնական այսպես հիմք ընդունվում է հենց վճարողնակությունը, բայց այս գիտեմ, որ վերջին ժամանակներում բանկերը ավելի շատ հակված են որպես հիմք ընդունել այդ վյալ անհատի վարկային պատմությունը։ Այ կցանկանային նաև այդ մասին խոսել, ինքս է հիմք ընդունվում եւ ինչի վարկային պատմությունը։ Ну, խոշոր հաշվով վարկային պատմությունը դա հաճախորդի նախորդ ժամանակաշրջաններում ունեցած վարկերի վճարման հետ կապված, վճարումների հետ կապված պատմությունը, այսինքն, որը ստացվում է ԱԳՐԱ-ի միջոցով, ну, բացասական վարկային պատմություն ունեցող հաճախորդների ֆինանսավորում կարող է չտրամադրվել, վերջին, ասենք, մեր բանկի դեպքում վերջին դիտարկում է վերջին 1 տարվա ցուցանիշները։ Ну, այդ կապված է բանկի ռիսկերի, հետագա ռիսկերի զսման հետ։ Ուհ, եւ այն ինչպես է արդյոք բանկում։ Ես էլ երևի գաղտնիք չբացահայտեմ, երևի փոքր բնակավայրի ամուր քաղաք դրա մասին տեղյակ է արդեն, մոտ 2.5 ամիս առաջ մեր բանկի կողմից սկսեց վարկային մեծ արշավ սպառողական վարկերի մասին եմ ասում։ Աշխատավարձային նախագծերի վարկավորման շրջանակում բանկի կողմից սահմանված չափանիշներին համապատասխանող կազմակերպությունների աշխատակիցները մինչև աշխատավարձի 14-ապատիկը վարկեր են տրամադրում։ Այստեղ հենց հիմքը, հիմնական չափանիշը, որ մենք վերցնում ենք, գրքին վարկային պատմությունն է, այսինքն նախորդ 12 ամսվա ընթացքում իր ունեցած վարկերի և դրանց սպասարկման մասով։
Նշեմ, որ մեր քաղաքացիների մոտ, եթե դիտարկենք վարկերի այդ տարածվածությունը, այսինքն ինչքանով է բնակչություն ընդգրկված վարկավորման գործընթացին, բավականին լայն է, բավականին մեծ։ Կարելի ասել շատ քիչ հաշվարկով երևի թե ամեն երկրորդ վարկային պատմություն։ Սակայն այստեղ պետք է նայել նաև երևույթի մյուս կողմը, այդ ստացված վարկերի սպասարկումը, թե ժամանակի առնում ինչքանով են բարեխիղճ լինում այդ սպասարկումը, ու մյուս կողմից ես հակված եմ հատկապես սպառողական վարկերի դեպքում գնահատել, թե ինչքանով է օպտիմալ օգտագործում այդ վարկը, քանի որ ճիշտ է, սպառողական վարկերի համար կոնկրետ նպատակ չենք նշում, անձը իր անձնական կարիքների բավարարման նպատակով ստանում է վարկը, բայց հենց հետագա մարումները 90%-ով կախված են նրանից, թե ինչ նպատակով է օգտագործվել։ Այ եթե քաղաքացիների մոտ ձևավորվի այնպիսի ֆինանսական գրագիտության աշխան, որ կարողանան օպտիմալ, մաքսիմալ օպտիմալ օգտագործել այդ ստացված գումարները, ես թվում է դրանից ածանցում է նաև այդ ստացված վարկերի հետ վերադարձում։ Եվ այ հետ վերադարձնելու մասին խոսեցինք, մեր ժողովրդի մեջ շրջանառվում է այսպիսի տերմին՝ սև ցուցակում հայտնվելու տերմինը։ Այ ինչ է այդ սև ցուցակը եւ ինչպես չհայտնվել այդ ցուցակում։ Սև ցուցակ որպես այդպեսին սև ցուցակ հասկացություն չկա, այդ պրոստը ընդունված բարակապակցությունը սև ցուցակ։ Սև ցուցակը այդ ընդամենը վատ վարկային պատմությունն է, բացասական վարկային պատմությունն է, որ ենթադրում է դասակարգումներ ժամկետանց, շատ ժամկետանց օրեր, ու ինքը սև ցուցակ հասկացություն ոչ մի բանկում կարծում եմ չկա, այդ պրոստը ընդունված բարակապակցությունն է, որի նկատի ունեմ բացասական վարկային պատմություն, որ կապված է դասակարգումների եւ ժամկետանց մեծ քանակով օրերի հետ։ Եվ իսկ այ ինչպես է հնարավոր բարելավել այ վատ վարկային պատմությունը, կամ այսպես ասած բացասական վարկային պատմություն, այ ինչ որ չափանիշներ կան, որ պետք է այսպես ասած դասակարգման մասին առանձին այդ ակտիվների դասակարգման մասին կարգ գոյություն կենտրոնական բանկի կողմից սահմանած, կոլեգաս նշեց մի քիչ առաջ, դա ակրայի տվյալները, վարկային բյուրոյը ինքը կենտրոնական բանկի կողմից տվյալ, չնայած կան նաև մասնավոր նոր տվյալների բազա, որոնց օգտվում են բոլոր բանկերը, այո, ու տվյալները 5 տարի պահպանվում են, ինչ որ ձևով մաքրել պատմությունը, չգիտեմ, նույնիսկ տարածված այն կարծիքով, թե անձնագիրը փոխում ենք, անձնագրի համարը փոխում ենք, մեր պատմությունը զրոյանում է, չկա այդպես բան, եթե անձնագիրը փոխ ոլեկ են հին ազնագրի տվյալները թարմացում են ու այդ քաղաքացին չի կարող դրանից զերպազատվել։ Միակ տարբերակը, չգիտեմ, կամ որոշ ժամանակ ընդհանրապես վարկից չօգտվել, վարկային պատմություն չունենալ, կամ օգտվել այն վարկերից, որոնց տրամադրման համար որպես չափանիշ չի սահմանում այդ մաքուր պատմությունը, ասենք կոնկրետ մեր դեպքում ոսկու գրավո վարկերի տրամադրման ժամանակ վարկային պատմություն չի դիտարկում, ձեր օգտվել նման վարկատեսակներից, որոնց տրամադրման ժամանակ դա չի հաշվի չի առնում, ու բարեխիղճ կերպով սպասարկել այդ վարկը, ընդհանրեն այդքան վարկային պատմություն կարելի բարեխիղճորեն մարել հին վարկերը, հին վարկերը դե այս կայ ֆինանսական որպես կազմակերպության ներկայացուկ առնչվել եք նման խնդիրների հետ երբևէ? Այո, առնչվել եմ, ճիշտ ասած ես համաձայն եմ բոլոր նշվածների հետ, իմ կոլեգաներին, ասպես կոչված ֆինանսական առումով, բայց ես կցանկանայի, որ մեր բանկերը, այսինքն ԼՂ տարածքում գործող բանկերը շարժվեն բոլոր ընդդրական տեղաշարժումները, որը կատարվում է արդեն 21-րդ դարում, բոլոր խոշոր կազմակերպությունները արդեն վաղուց անցել են վերջնական արտադրանքից վերջնական սպառողին, ասենքան նույն վարկայի վարկի տրամադրումը բանկերի կողմից արդեն վաղուց դիտվում է ոչ թե որպես պրոդուկտիվ վաճառք, այլ որպես ինչ-որ կարիքների բավարարում։ Ցավալի է, որ կան տոկոսային առումով շատ քանակով ոչ բարեխիղճ կան վարկարուններ, որոնք ճիշտ ասած, եթե իրենք ունենային այն ֆինանսական տեղեկացվածություն, ինչպես հիմա ունեն, երևի այդ հաճախորդների գրեթե կեսը չունենա այդպիսի պատմություն, սակայն տեղյակ չնելով, չուսումնասիրելով, երբեմն լինում է, որ ինք հենց այդ մարդ, ով հայտնվել այդպես չակերտավոր ասած սև ցուցակի մեջ, ինքը ընդհանրապես բարեխիղճ թե հարկատոյա, թե հաճախորդ, սակայն տալով իր համաձայնությունը որպես երաշխիք, ինչը տարածված է մեր քաղաքում, մեր հանրապետությունում, եւ այն մարդով, որ իրականում վերցել է այդ վարկը, ինքը չի պարում իր վարկային պարտավորությունները, եւ այդ մարդը ինքնին դառնում է արդեն ոչ բարեխիղճ հաճախորդ։ Եվ այդ առումով ես կցանկանայի, որպեսզի մարդիկ ավելի շատ տեղեկացված լինեն եւ հասկանան, որ իրականում տալով իր դրական կարծիքը կամ ստորագրելով փաստաթղթում որպես երաշխիք հանդեսանալով, այդ մարդը պիտի հասկանա, որ
Պաստորեն վարկ է վերցրել ինքը, սակայն գումարը չի ստացել եւ ինքը պետք է վստահ լինի, որ այն մարդու համար ինքը որպես երաշխիք ներկայացել է ֆինանսական որևիցե կառույց, ինքը այդ պատասխանատվությունը պետք է այնքան ժամանակ կրի, մինչեւ վարկային պատմությունը ընդհանրապես կամ այդ վարկը չմարվի, կամ էլ այդ խոչընդոտը չառաջանա։ Ու հաճախ շատ դեպքում հենց այդպիսի խոչընդոտն է, որ այդ մարդիկ արդեն հետագայում չեն կարողանում օգտվել։ Իրենք իրենց համար ու նպատակային, ընդհանուր մինչև նպատակային օգտագործելու համար այդ վարկերի։ Պաստորը մարդ, որ գրեթե առնչություն չուներ, այսինքն կամ այո, հաճախ տեսնում եմ, հաճախ դիմում եմ մարդիկ, որ իրանք որպես այդպեսին վճարոնակ են, սակայն վարկի ստանում են ոչ դրական պատասխան այն առումով, որ իրենք երբևիցե ինչ-որ ժամանակ առաջ ինչ որ մի մարդու հանդիսացել են որպես գարանտ, այսպես երաշխավոր, ու արդեն ինքը չի կարողանում հենց իր բիզնես ընդլայնելու համար ստանալ վարկ։ Դարձյալ գալիս ենք այն մտքին, որ ֆինանսական գրագիտությունը ամեն դեպքում պարտադիր է այս դեպքում, եւ քանի որ մեզ մնում է շատ քիչ ժամանակ, կցանկանայի բոլոր մեկ նախադասությամբ միգուցե ձեր խոսքը հղեի կամ խորհուրդ տայեք նրանց, ովքեր պատրաստում են վարկ վերցնել, ովքեր կամ արդեն վարկեր ունեն կամ երբևէ սակայն ծանոթ չեն եղել, ուշադրություն չեն դարձրել ֆինանսական գրագիտությունը։ Ну, առաջերթին բանկ դիմելուց պետք է ծանոթանալ բանկի կոնկրետ վարկային գործիքի պայմաններին, լրիվությամբ պայմանագիրը ստորագրելուց ծանոթանալ պայմանագրի բոլոր կետերին, ու եթե ասենք բավարար տեղեկատվություն չէ իրենց համար, պահանջել վարկային մասնագետից ծանոթացնել այդ պայմաններից բխող բոլոր հետևանքների մասին։ Խուսափելու հետագայում խնդիրներից խուսափելու համար։ Շնորհակալություն։ Ես երևի այսպես մի ձևակերպեմ իմ միտքը, վարկը ինքը ընդհանուր առմամբ ապրանք է, որի համար մենք վճարում ու ձեռք ենք բերում, վարկի գինը դա հենց այն տոկոսն է, որ հաճախորդը վճարում է։ Ուստի վճարելով ու ապրանքը ձեռք բերելով փորձեն քաղաքացիները հնարավորինս մաքսիմալ իմանալ տվյալ ապրանքի մասին ու խելացի օգտագործել այդ ապրանքը ըստ նպատակի։ Այո, շնորհակալություն։ Եվ որպես իրավաբան ինչ խորհուրդ կտայիք։ Ես ասեմ, ինչպես ասում են, ով իրազեկված է, նա պաշտպանված է, իսկ դրա հետ կապված իրավական տեսանկյունից, եթե նույնիսկ չեք տիրապետում բավականին իրավական ֆինանսական գիտելիքների, ավելի ճիշտ կլինեն նախորոք թե մոտիկ, թե փաստաբանի դիմել, մոտիկ իրավաբանի կամ փաստաբանի դիմել, բոլոր պայմանները համաձայնեցնել, նոր ստորագրել նման պայմանագիր, որպեսզի հետագայում չկնել բարդ իրավիճակների մեջ։ Շնորհակալություն։ Եվ Արայիկա, նախքան վարկը ստանալը դիմել պրոֆեսիոնալ մարդուն եւ կատարել ռեալ հաշվարկներ, այո, այս պրոդուկտը մաչելի է ձեր գործի համար թե ոչ։ Շատ շնորհակալություն, բոլորին շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Կարծում եմ, մեր զրույցը բավականին հագեցած էր եւ մեր հեռուստադիտողների համար բավականին մեծ տեղեկություն կարողացանք հաղորդել։ Շնորհակալություն։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այսքան էինք նախատեսել այսօրվա համար։ Այս տաղավարում կհանդիպենք մեկ շաբաթ անց նոր թեմայի քննարկմամբ։ Մնացեք խաղաղությամբ։